Երկու տասնամյակ դեպի Եվրամիություն ու ՆԱՏՕ ձգտող Վրաստանը ընկել է գործընկերների աչքից։ Սկանդալային օտարերկրյա գործակալների մասին օրենքի վավերացման պատճառով Արևմուտքը սպառնում է չընդունել Թբիլիսիին Եվրաընտանիք։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն նույնիսկ հայտարարել է, որ սպառնալիքներ է ստանում։ Իրեն մահափորձի թիրախ դարձած Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոյի ճակատագիրն են խոստանում եվրոպացի որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Անգամ եվրահանձնակատար Օլիվեր Վարհեյնն է, ըստ Կոբախիձեի, սպառնացել իրեն։ Վարհեյն արագ արձագանքել է այս հայտարարությանը, նշելով, որ թյուրիմացություն է եղել։ Բրյուսելն ու Վաշինգտոնը օտարերկրյա գործակալների մասին օրենքը համարում են ռուսամետ նախագիծ, դեմարշ ժողովրդավարության դեմ։ Վաշինգտոնը սկսել է վերանայել հարաբերությունները Վրաստանի հետ, արդեն օրակարգում է վիզային ռեժիմի սահմանափակումներ մտցնելու հարցը։ Միացյալ Նահանգները վիզային ռեժիմի սահմանափակումներ է մտցնում Վրաստանի իշխանությունների համար։ Պատճառը օտարերկրյա գործակալների մասին վիճահարույց օրենքն է, որը կճնշի մարդկանց ազատ արտահայտվելու իրավունքը։ Վրացական երազան կուսակցությունը քաղաքական շանտաժ է անվանել Վաշինգտոնից հնչող սպառնալիքները։ Շանտաժի և սպառնալիքների քաղաքականությունը չի համապատասխանում ռազմավարական գործընկերությանը։ Բլինքենի հայտարարությունը և վիզային ռեժիմի սահմանափակումների շանտաժը Վրաստանի ինքնիշխանությունը սահմանափակելու կոպիտ փորձեր են։ Կոբախիձեն միշտ էլ Արևմուտքի աչքի փուշն է եղել, բայց իրավիճակն ավելի է սրել նրա նախորեի հայտարարությունը, թե իր հրաժարականի դեպքում Վրաստանում իշխանություն կստանան ուժեր, որոնք կուկրայնացնեն երկիրը ու երկրորդ ճակատ կբացեն Ռուսաստանի դեմ։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։